Բարի օր, հարգելիներս։ Այս անգամ մի հետաքրքիր բան որոշեցի պատրաստեմ։ Աղացած տավարի մսի ֆարշ է։ Այսպես փոքրիկ գնդիկներ, կոլոլակներ եմ պատրաստել։ Կդնեմ մի կես ժամ 40 րոպե սառցե-խցիկում եւ հետո կտապակեմ։ Ահա կաթսայի մեջ կարագն եմ հալացնում եւ մեր սառեցրած մսային գնդիկները պիտի տապակեմ։ Ահա մի փոքր էլ կարագ ավելացրեցի, որ ավելի հյութալի եւ համեղ ստացվի։ Այստեղ սառեցված ամառային համեր են, տարբեր պղպեղներ, համեմված։ Սա ավելացնում եմ համ տալու համար։ Ավելացնում եմ նաև սոխը և կարտոֆիլը և ամբողջը միասին շոգեխաշում եմ։ Այսպես լավ շոգեխաշում եմ, համերը իրար խառնվեն։ Տոմատի ջրի հետ նաև ավելացրեցի ոլորի ջուրը, իսկ ոլորը վերջում կավելացնեմ։ Մի փոքր աղ եմ ավելացրել և սպասում եմ, երբ որ մսն ու կարտոֆիլը եփվեն։ Եվ այսպես վերջում ավելացնում ենք կանաչ ոլորը, մի թեթև եփվում է և արդեն անջատում ենք։ Եվ մեր համով ուտեստը արդեն պատրաստ է։ Ահա մի կողմից էլ հացի խմորն է, արդեն հասունացել է և շուտով կգնա ջեռոց։ Ահա և մեր համեղ տնական հացն էլ պատրաստ է։